Բարիկեսոր, եթերում ու ամբելրատվական թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում արձանագրվել է կորնավարակի 17,530 նոր դեպք։ Տեղեկությունը տարածում է կառավարության հատուկ կայքը։ Ինտենսիվ թեստավորման վերջին 24 ժամում անցկացվել է 78,172 թեստ։ Դրականության ցուցանիշը օրականը 22.42% է, վերջին 14 օրվանը 15.32%, վերջին 7 օրվանը 19.58%։ Ապաքինվել է ընդամենը 5087 պացիենտ, մահացել 39։ Ցիցիշվիլի անվան մանկական կլինիկայի տնօրեն Դավիթ Ռեխվիաշվիլին ասում է, որ չնայած կորնավարակով վարակման նոր դեպքերի արագաճին, Ցիցիշվիլի կլինիկան ուղեգրումների թիվը չի ավելացել, նրա խոսքով վերակենդանացման բաժանմունքում հոսպիտալացված 3 ծանր վիճակում գտնվող պացիենտներից մեկի վիճակը փոքրինչ բարելավվել է։ Կառավարության այսօրվան իստում Թբիլիսիի քաղաքապետ Կախա Կալաձեն անդրադարձել է Վարկեթիլի կայարանի մետրոկայարանի շրջակայքում արտաքին առևտրի խնդիրներին։ Մետրոպոլիտենի հարևանությամբ կան հատուկ առևտրային տարածքներ և դրսում տնտեսական գործունեությամբ զբաղվող քաղաքացիները պետք է տեղափոխվեն այդ տարածքներ։ Միաժամանակ Թբիլիսիի քաղաքապետը իր տեղակալ Իրակլի Բեդելյանին հանձնարարել է բարեկարգել մետրո Վարկեթիլիի կայարանի շրջակայքը։ Մայրաքաղաքի քաղաքապետ Կախա Կալաձե մունիցիպալ կառավարության այսօրվան իստում արձագանքեց հեռուստաընկերություններից մեկով տարածված ապատեղեկատվությանը, թե 3 միլիոնի գույքը փոխանակել է 69 հազարանոց հողի հետ, ասելով, որ օրեր առաջ հեռուստաընկերություններից մեկը մոլորության մեջ է գցել հանրությանը, այս անգամ ամբողջ շոուն նվիրված է եղել իբր 700 քառակուսի մետր հողամասը փոխարինելուն, այն որ ավլաբարիում շինարարության թույլտվություն է տրվել պուրակի տարածքում հյուրանոցի կառուցման համար, սխալ է իրականում նշված հողամասը գնահատվել է Սամխարեուլի բյուրոյի կողմից, գնահատել է նաև կոնկրետ հողամասը, որը եղել է քաղաքապետարանի սեփականությունը, փոխարինումը կատարվել է նույն գումարների համաձայն, ասել է Կալաձեն։ Քաղաքապետի խոսքով չի կարելի ռեգրեսիոն տարածքների հաշվին շինթույլտվություններ տալ։ Մայրաքաղաքի քաղաքապետ Կախա Կալաձե մունիցիպալ կառավարության այսօրվան իստում հայտարարել է, որ Մթածմին, Չուղուրեթի և Դիդուբե թաղամասերում մարտի 1-ից կգործարկվի գոտաժամային կայանման համակարգեր։ Նրա խոսքով Սաբուրթալո թաղամասում գոտաժամային կայանման համար լրացուցիչ տեղեր կհատկացվեն։ Արվարձանային Դիդուբեում կայանատեղին ներառում է Ծերեթելի և Ցաբաձե փողոցներ ընդհանուր 90 ավտոկայանատեղիներով։ Չուղուրեթի թաղամասում հատկացվելու է 13 փողոց ընդհանուր 497 ավտոկայանատեղ։ Մթածմինդա թաղամասում Ազատության հրապարակում և 32 փողոցներում ընդհանուր առմամբ կբացվի 1116 տեղ, Սաբուրթալո թաղամասում կավելացվի 3 փողոց ընդհանուր 135 տեղով։ Այս տարածքներում գոտաժամային կայանման 1838 տեղից 44-ը նախատեսված կլինի սահմանափակ կարողություններով անձանց մեքենաների կայանման համար, իսկ 4-ը էլեկտրական մեքենաները լիցքավորելու համար։ Նրա խոսքով փետրվարի 1-ից նշված հատվածներում գտնվող ավտոկայանատեղիներում կտեղակայվի տեղեկատվական կրպակներ, որտեղ քաղաքացիները կկարողանան գրանցվել։ Այսօր կայանալիք Միխայել Սահակաշվիլիի դատավարությունը հետաձգվել է, գործը վերաբերում էր բյուջետային միջոցների յուրացմանը։ Դատավարությունը հետաձգվել է Թեմուր Ջանաշյայի կորոնավարակման պատճառով, այսօրվան իստում պետք է հարցաքննվեր պետական պաշտպանության հատուկ ծառայության ներկայիս ղեկավար Անձոր Չուբինիձեն, ում հարցաքննությունը տեղի կունենա հաջորդ դատավարության ժամանակ։ Նախաձեռնությունը պատկանում է Միխայել Սահակաշվիլիի փաստաբաններին։ Դատավարությունը տեղափոխվել է փետրվարի 9-ին։ Վրաստանի դատախազությունը զուգդիդիում կնոջ նկատմամբ բռնության գործադրելու փաստով ձերբակալել է ոստիկան ԳԲ-ին։ Տեղեկությունը տարածում է դատախազությունը։ Դատախազության քննությամբ պարզվել է, որ հունվարի 25-ին զուգդիդիում ոստիկան ԳԲ-ն անձնական վիճաբանության ժամանակ բռնցքով մի քանի հարված է հասցրել ընկերուհու ՄԹ-ի դեմքին։ Գերատեսչության տվյալներով դատախազությունը ձերբակալել է ԳԲ-ին Վրաստանի քրեական օրենսգրքի 126-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված արարք, ծեծ կամ դուժողին ֆիզիկական ցավ պատճառած այլ բռնություն կատարելու համար։ Ձերբակալվածին օրենքով սահմանված ժամկետում մեղադրանք առաջադրվի, որից հետո դատախազությունը կդիմի դատարան խափանման միջոց կիրառելու համար։
Իրավական հանձնաժողովում վաղը կվերսկսվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի եւ անդամության թեկնածուների հետ հարցազրույցի գործընթացը։ Ընդդիմության մի մասը պատրաստ է ներգրավվել գործընթացում։ Շինարարի ռազմավարությունը նշում է, որ իրենց կուսակցությունը սատարում է Թենգիզ, Թևզաձեին, ընդդիմության մյուս հատվածը չի շտապում որոշում կայացրել եւ սպասում է թեկնածուների հետ հարցազրույցուն։ 5 տարով կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ընտրելու համար անհրաժեշտ է 100 падգամավորի համաձայնություն, եթե թեկնածուն առաջին քվեարկության ժամանակ չհավաքի այս թվով ձայներ, ապա կանցկացվի կրկնակի քվեարկություն եւ կբավարարեցնի 76 падգամավորի աջակցությունը։ Իտալիայի Նեապոլ քաղաքում Վրաստանի անհետ կորած քաղաքացու որոնողական աշխատանքները շարունակվում են եւ հյուպատոսության խնդրանքով արդեն 2 օր է, ինչ գործին ակտիվորեն ներգրավված են Իտալիայի իրավապահ մարմինները, ասվում է Իտալիայի Վրաստանի դեսպանատան հաղորդագրության մեջ։ Բացի այդ, հյուպատոսությունը մշտական կապի մեջ է անհետ կորածի ընտանիքի անդամների հետ։ Նշենք, որ Վրաստանի քաղաքացու անհետացման փաստը հյուպատոսությանը հայտնել անհետ կորածի ընտանիքի անդամ, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարության հյուպատոսական վարչության օգնության խնդրանքով դիմել է կորած քաղաքացու ընտանիքի անդամը, որից հետո Հռոմում Վրաստանի հյուպատոսությունն անմիջապես կապ է հաստատել տեղի իրավապահների հետ։ Այս ճգնաժամը չի սկսվել անցյալ տարվա դեկտեմբերին, Ռուսաստանը տարիներ շարունակ խաթարում է Եվրոպայի անվտանգությունը, նրա ռազմական ուժեղացումը սկսվել է այն բանից հետո, երբ ուժը կիրառել Ղրիմում, Դոնբասում եւ Վրաստանում, ասել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը։ Նրա խոսքով ճգնաժամը միայն Ուկրաինայի եւ Եվրոպայի անվտանգության կարգի մեջ չի, Ռուսաստանը փորձում է հետ գնալ ժամանակով եւ վերականգնել ազդեցության ոլորտները, մենք չենք կարող դա թույլ տալ, դա այս դարի հայեցակարգը չէ, ասել է Բորելը։ Եվ վերջում շրջակա միջավայրի ազգային գործակալությունից տեղեկանում ենք, որ Մցխեթա Ստեփան Ծմինդալար ճանապարհի Կուդաուրի քոփի հատվածում ձյունահյոսի վտանգի աստիճանը բարձր է, ինչի պատճառով բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունը արգելված է։ Տեղեկությունը տարածում է տարածքային շրջանային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային վարչությունը։ Շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալներով Մցխեթա Գուդաուրի հատվածում երթևեկությունը կիրականացվի առանց կանգարի ռեժիմով, միայն ձնահոսքի պաշտպանության թունելներով։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք շամը 6-ին։